Ներողություն եմ խնդրում, Հրաչ Սարկավակի հետ կապված, հա, լուսանկարները ակտիվ տարածում են, Հրաչ Սարկավակը այն մարդն է, որ ահաբեկչություն պիտի իրականացներ, եւ առհասարակ Բագրատ Սրբազանն էլ այն մարդն է, որը պիտի այդ գործողությունները ղեկավարեր։ Դե, ձեր հարցադրման մեջ արդեն կա պատասխանը։ Դե, զավեշտ, հիմա ես պետք է պատասխանեմ, կամ եթե երեկ հրապարակում են այդ ամբողջ պլանը, որ 24 թվականի համար էր, այսինքն պիտի արած լինեին։ Հիմա մենք ինչ ենթադրության մասին ենք խոսում, թե պոստֆակտում ենք խոսում, իրենք գրել են, չէ, փաստ, իրանց հրապարակածը, մենք չենք հրապարակել, որ դա պետք է լիներ 24 թվական, եղել է։ Չի եղել, չէ։ Բա հիմա պարզ ա, որ այդ մարդիկ տենց բան անող չեն։ Տեսեք, փաստորեն պլանը իրենք ներկայացնում են, հետո անցնում միանգամից գործողությունների եւ այդ ամենը անում են եկեղեցին թիրախավորելուն զուգընթաց։ Համաձայն եմ, ուղղակի շատ սնանկ են, բոլորիս, իմ մտքին այդ է, կարծում եմ բոլորի, որ սա իրենց ուղղակի հիվանդագին վախերն է, ուրիշ ոչ մի բան։ Իրանց վախերը իրանք թղթին են տվել, պատկերացումներն են հրապարակել եւ իրենց երևակայությունը, որը նորից եմ կրկնում, դա հիվանդագին երևակայություն է, ուզում են որպես փաստ մատուցեն մեր ժողովրդի, մեր հանրությանը։ Եթե մի բան մեղադրում էին մեր սրբազանին, դա այն էր, որ սրբազանը մեղմ, համերաշխության կոչով է միշտ հանդես եկել։ Մեղադրում են, որ սրբազան, ինչու չեք գնում ռադիկալ գործողություններ, ինչու չեք գնում ավելի կոշտ դիրքորոշում չունեք, եւ այլն, եւ այլն։ Սրբազանը ասում էր, չէ, պետք է հաշտություն հասարակության մեջ։ Մենք շատ լուրջ արտաքին խնդիր ունենք։ Մեր խնդիրը ներսում չէ, ներսինը խոչընդոտ է, փոքրիկ խոչընդոտ, որ պետք է լուծվի, որպեսզի կարողանք երկիրը որպես ընդհանուր համերաշխ հասարակություն մոբիլիզացնենք արտաքին վտանգները այսպես դիմակայելու համար։ Դե նոր ընկերների հետ դա ենք խոսում, իհարկե մենք սպասում էինք, այնպես չի որ անակնկալ է, այնպես չի որ սրբազանը դրան պատրաստ չէր, բայց ինչ են մեր մտածումը, որ իրենք այս հարցը ինչ-որ պետք է լուծեին։ Իրենց համար անակնկալ է, որ սրբազան շարժումը, պայքարը անկոտրուն առաջ է գնում, ոչ մի բանի այսպես տեղի չի տալիս։ Սա մեծ պայքար էր հանուն հայրենիքի, հանուն մեր ազատության, մեր հանուն այսպես ազգային մեր նպատակների։ Ոչ մի էլ չկարացին այս շարժումը մարել, իրենք էլ մտածում են, որ կսպառվեն ու ամեն մեկը այսպես էլ ոնց որ սովորաբար լինում է, իրենց լեզվով ասած կմարի շարժումը, բայց ոչ մի կերպ դա չեղավ եւ իրենք իրենց բնորոշ ամենա այսպես էլի Այստեղ միայն շարժման խնդիրը չէ, որովհետև մենք բռնաճնշումների ալիքի հետ ըստ էության գործ ունենք, որովհետև դրանից առաջ էլ էլի եղել էին կալանքի ապօրինի որոշումներ, ուղիղ հրահանգներ կալանքի եւ ձերբակալությունների վերաբերյալ, այս առումով ինչ պիտի արվի, որովհետև եթե անընդհատ իրավիճակը սրվում է եւ սրողը նույն մարդն է երկրում, հա, թե քննիչը, թե դատավորը, թե արդեն հիմա էլ նույնիսկ հոգեվորականը, նույնիսկ այսպես վեհին ընտրողը նույն մարդն է, այդ դեպքում ինչ հասարակական համերաշխության մասին կարող է խոսք գնալ եւ ինչպես դրան հասնել։ Տեսեք, բռնաճնշումները եւ իրենց վախերը ուղիղ համեմատական են։ Ինչքան մեծ են այդ վախերը իրենց, այդքան շատ է լինել բռնաճնշումները։ Ինչքան այսպես մենք տեսնենք բռնաճնշումներ, հետապնդումներ, խուզարկություններ, ձերբակալություններ, ուրեմն իմացեք, որ այդքան մեծ է իրանց վախերը, որ անշուշտ իրենք վախենալու բոլոր առիթը տվել են։ Իսկ այս ճանապարհով կկարողանան եկեղեցուն հնազանդեցնել։ Հա, ոչ երբեք, ոչ երբեք, իհարկե։ Մենք միշտ ապրեք, օրհնվեք։